Սիրելի հավատացյալներ, ինչպես արդու հայտարարած էին, այժմ կտեսնեք Հաննա եղբայրներուց հետ միասին Նիգոս Յոսուփ Աստվածին եկեղեցին մեր աղոթքը կբարձրացնենք երեք գրեթե այս ժամերում Լիբանանի մեջ ահավոր բայդումին զոհ կացող եւ նաեւ բազմահազար վիրավորներու համար։ Մեր զորակցության աղոթներ են բժշկության եւ նաեւ հոգյանքի մեջոր հիշելով մեր բոլոր անագնգալ նչեցյալներու հոգի։ Օրհնյալ մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որը գինիս ես, սուրբ երիցի արմունքով, եկեցի արգայությունքով, երիցին գանքով, որ ես սերգինս եվերգրի, ըսած մեր անհազով, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մենք թող մերոց բարդաբանած, և մի դանիլս մեզ իպորցություն, այլ հրգյանս մեզ իչարեն, զիկոյ արգայություն և զորություն և բար կավիդյանս, ամեն։ Եվ ես հավատանց դարաչասում գալեցով ողոնյան։ Օրմություն և բար հոր և որդո և ողնի սրվո, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, Հիշեր ու ցերեկ եւ ամեն ժամ գաղաչենք քեզի եւ կխնդրենք մարդասերներ։ Լսե մեզ ով Աստված, մեր Փրկիչը, ագանչը մեզի խոնարեցու, որբեսի զուր դեղ չհոգնենք, այլ մեր ջիկը արդարության գործ եւ աստվածաշտության բդու նկատե։ Ընդունե մեր աղոթքն ու երկրպագությունը ով դեղ եւ քու ողորմությամբ հադուցանե մեզի արադաբես։ Քու ամենազոր աչի թովանին դարձածկե մեզ և սուրբ հոգի ծորությամբ զորացուր մեզ ով դեր։ Աչքի պիպիվես պահե մեզ և քու փարությունը ցույց տուր մեզի, որբեսի քու սուրբ անունը փոխվի և պարապանվի, որովհետև բոլոր արարածները մշտնչենավոր պարապանությամբ քու փառքդ կհույսեն բարձունքներու մեջ, Հայր և Որդի և Սուրբ Հոգի, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, հովիվ կաչ, հովիվ բարի և հավիդենական, նայե և եկուր օգնեք ու պանավոր հոդիդ, որ քու շուրջը թավակեցիր քու կտությանբդ, որովհետև քու դիմացդ կանգնած քու ողորմությանդ և կտությանդ կսպասենք, Տեր օրհնե բոլորը, իմաստնացուր ամենքը լուսավոր է և բոլորին բարգև է երկնքի արքայությունը, որովհետև դուն ես կյանքին դերը, ողորմած Աստված, և քեզի կվայելեմ փառքը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Ով դեր ագանչտիր իմ խոսքերուս, միտքդ ար իմ աղաղակս, իմ գանչելուս ծանին մտի գրե, ով իմ թակավորս ու Աստվածս, վասնզի ես քեզի գաղաչեմ։ Դարձիր, ով դեր փրկե իմ անձս ու ողորմությանդ համար զիս ազատե։ Ով դեր ողորմե ինձի, վասնզի դգարեմ ես և զիս բժշկե։ Ամեն առավոտ ու ողորմությամբ ողորմե մեզ, որպեսզի ցնծանք և ուրախանանք մեր կյանքի բոլոր օրերում։ Երկարադեպ դրդմեցուցիր մեզ, դարիներով չարչարվեցանք, փոխարեն ուրախացուր մեզ հիմա։ Նաև ու ծարանում դեր, որոնք ու ծերակորդը դեն, և ուն առաջնորդ է մեր զավակները։ Աստուծուտ աչքը մեր վրա ալա, մեր գործերը տուն ուղե, Տեր, մեր գործերը տուն աչողցուր, ամեն։ Բահաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանիցի իվերային, իդվե և իթիշերի, ինստիր իդան, իքնալ իջանաբար, իննչել և իհարմել, զիմի երբեք սասանեցայց, և ողորմյա պարարածոց, և ինձ բազմամերիս, ամեն։ Քու խաչը թող մեզի ապավենը լադեր Հիսուս, երբ որ փառքով երևիս լուսավոր ամբերու վրա։ Այնադեպ թող ամոթով չմնանք մենք քեզի հուսացողներս, այլ քու մեր զորությամբ ուրախանանք ու աչ կողմդ բազմած, իբրև լույսի որդիներ և փրկության ժառանգորդներ։ Օգնե մեզի Տեր, օգնե մեզի, ով մեր Փրկիչ Աստվածը, ու մեծ անունի փառաբանության համար։
Դեր փրկե մեզ եւ թավե մեր մեղքերը ու սուրբ անունիդ համար։ Սուրբ եւ բացական խաչի հովանին դակ բարստված եւ խաղաղության մեջ վահե քեզի ապավինած եւ քեզի հուսացող ժողովուրդը։ Փրկե մեզ տեսանելի եւ անդեսանելի թշնամիներեն, արժանի է որ քոհության փառավորեն քեզ, Հորդ եւ Սուրբ Հոգին հետ միասին այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Հարակյա ըստ ցավս եւ բժշկյա ըստ հիվանդությունս ի ժողովուրդենեքում է Տեր Աստված մեր եւ շնորհյա մենեցուն զգադարյալ առողջություն նշանավ ամենահավ խաչիքով, որով բարձերս դգարություն ազգի մարդկան եւ հադաբարդեցերս թշնամին գենաց եւ փրկության մերով։ Դու ես կյանք մեր եւ փրկություն, բարերար եւ բազումողոր Աստված, որ միայն կարող ես տողուլս մեղս եւ մերժել զախտս եւ հիվանդությունս immenջ, որում հայտնի են պետք կարիած մեղուց, բարգեւիչդ բարիած, բարգեւյաս արատ ողորմություն քո իվերար արածոցոց ըստ յուրաքանչյուր գիտոյից, որոց անաբաց վարավորյալ քովի ամենասուրբ երրորդությունը այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Յանքի առաջնորդող եւ խաղաղություն բարգեւող մեր Աստված Քրիստոս, Դու առաջնորդն ես, որովհետեւ արտարության ջամփաներդ քալենք եւ քու ողորմությամբ խաղաղությամբ հասնենք յանքի եւ փրկության նավահանգիստը, որովհետեւ Դու ես մեր օգնականն ու փրկիչը, քեզի գվայելեն փառք իշխանությունն ու բադիվը, այժմ եւ միշտ եւ հավիդենից ամեն։ Եվ ևս Աղնաց դարաչես ունգագծել ողնյա, Օրնություն եւ փառք Հոր եւ Որդու եւ Ոգու Սրբով, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Եղիցին ագանչոյլս հելս
saina otis, imos. Aleluia orti. Haramukiu, amenetu. El întocui tu. El Duhia plevaru. Sărpoave daranis, Iisusi Hristosi, Boris Hohalu. Parches de rasvat me. Եթե ոգսիս վաշտիցե, ըզգրին եկեցե, և ուրեսեն անթե վաշտոնյան ուվերիցի։ Եթե ոգսիս վաշտիցե, բատվեցես նահայ մի։ Eu vreau să o chemă de la acest lucru, va să ne-am putea lăcoți la acest lucru, să fie mai Hristos, Dios nos ha tratado con usted, Dios nos ha hecho una vida un camino a miragar de la salsa que fue una. Dervo ormia, Hristos vortia soanu hagal e paretu. Câta cu araceagan sirochi opti sanctuțial zaraiți. Ișiate manavan sofisă. Mă rog, sanctuțial, cântați-s.
ահավոր պայթունից, որ տեղի ունեցավ ի Բեյրութ Լիբանան, տասնյակ զոհերու Լիբանանի բոլոր համայնքներից։ Հիշյա Հավուր Մեծիկալսյան նարկայության կո, արարժանի ողորմության, քավության և թողության մեղած, հասավորյալ բայծարացոն ծուրպսկաչագողման տասուն, զիտու ես դեր և արարիչ ամենեցում, թադավոր գենտանյայց է մերելոց, և կեզ վայել է պար իշխանություն և բադիվ, այժմ և միշտ և ավիդյան սավիդենից, օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Օրդնյալ եղերուշված ու փոքվին, երտայքի խաղաղություն և դեր Հիսուս եղիցյան ձեզ ընտամենեսյանը, ամեն։